Քանի սահմանադրությունից չիչ հեղարկվել անձեռն մխելի կետը եւ Ղարաբաղյան կլանի այս երկու պարագլուխները, Քոչն ու Սերժը ազատության մեջ են, մեր երկրում միշտ էլ տիրելու է քաոս, քաղաքական կյանքը լինելու է լարված, սադրանքներով լի եւ անկառավարելի։ Ուստի ԱԱԾ-ն եւ դատախազությունը, խոսքս նոր նշանակվող դատախազին է վերաբերվում, պետք է արագացված որոշում կայացնեն։ Քոչն ու Սերժը պետք է լինեն կամ բանտում, փակիտակ, կամ էլ որպես անցանկալի անձ երկրից արտաքսված։ Նույնը պետք է վերաբերվի ռևանշիս պատգամավորներին, եւ մանդատից զրկելու մեխանիզմը պետք է ամրագրվի ընտրական օրենսգրքում, պետք է կանոնակարգվի։ Փողոցային պատգամավորները ոչ միայն աշխատավարձից պետք է զրկվեն, այլ նաեւ մանդատից։ Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։Քաղաքական այն խեղ կատակությունը, որը կատարվում է Հայաստանում, չունի իր նախադեպը։ Ընդդիմություն կոչվածը դա այն քաղաքական ուժն է, որը չունի իշխանություն։ Այսինքն, բաց իշխանության մեջ գտնվող ուժերից մնացած բոլորը ենթադրյալ ընդդիմություն են։ Հնարավոր է, որ ընդդիմադիր դաշտի մի որևէ կուսակցություն կամ մի քանի կուսակցությունների դաշինք իր վրա վերցնի լիդերությունը եւ իր շուրջը համախմբի մնացյալ ընդդիմադիր դաշտը։ Այդպես եղել է միշտ, այդպես պետք է լինի միշտ, առհավետ։ Եվ հասարակությունը լուր, առանց քարոզի, առանց խնդրանքի, առանց դռնեդուր ընկնելու, առանց կաշարքի, փող բաժանելու գեներացվել է տվյալ ընդդիմադիր ուժի շուրջ։ Եվ ընդհակառակը, սպասվելի կտրություններից առաջ իշխանություններն են փող բաժանել, որպեսզի պահպանեն իրենց իշխանությունը, որպեսզի չեզոքացնեն ընդդիմության սպառնալիքները։ Ամեն ինչ եղել է բնական։ Ինչ է կատարվում այսօր ընդդիմություն կոչվածի դաշտում։ Իշխանության մաս չկազմող բոլոր ընդդիմադիր առողջ ուժերը քաշվել են մի կողմ, դարձել դիտորդներ։ Դաշտը կամավոր կերպով զիջելով երեկվա հանցագործ, կաշառակեր, թալանչի իշխանություններին, որոնք իրենց հրճակելով հայրենափրկիչներ փողի, վախի, շանտաժի, ավազակության ու շանտողության շնորհիվ գրավել են ընդդիմության տեղը քաղաքական դաշտում։ Դա իրենք են գրավել։ Սակայն հասարակությունը լավ ճանաչելով դրանց գրեհիկ, մարդասպան, տգետ ու անգրագետ, շանտաժիստ կերպարները միանշանակ մերժում է ստահակներին։ Նրանք այդ նույն հասարակությանը փող էին բաժանում իշխանությունը չկորցնելու համար։ Այսօր այդ նույն փողը բաժանում են այդ նույն հասարակությանը իշխանության գալու համար։ Օրվա իշխանությունները հասարակությանը մեն միայնակ են թողել այդ խուժանների գրեհիկ մասայի դեմ հանդիպման։ Ու նրանք այդ ավազակային խուլիգանական զանգվածը առանց որևէ մի խոչընդոտի ու խտրականության ծեծում ու ջարդում է հասարակությանը, նսեմացնում, վիրավորում։ Ու այստեղ միանշանակ մեղավոր են ոչ միայն օրվա իշխանությունները, այլև ընդդիմադիր դաշտի մնացյալ բոլոր առողջ ուժերը։ Շտաբ կարգով պետք է մտածել իրական, բնական ընդդիմության ստեղծման մասին։ Իշխանությունները իրենք պետք է շահագրգիր լինեն օր առաջ նոր ընդդիմության ստեղծման գաղափարից։ Առանց ընդդիմության հնարավոր չէ երկիր ունենալ։ Այդ նոր ընդդիմությունը ինքը պետք է իր օրակարգով կազմակերպի հանրահավաքներ, հանդես գա իր ծրագրերով, քննադատի իշխանություններին, հանդես գա առաջարկներով։ Սակայն այս բոլոր ուժերը կամավոր կերպով քաղաքական դաշտի այդ շատ կարևոր մի կեսը զիջել են Ռոբասերժա դաշնակա կիլկինական հանցավոր բանդային ու քաշվել մի կողմ, հասարակությանը թողնելով որբ ու անտեր։ Սա շատ կարևոր հարց է, բոլոր հարցերից ամենակարևորը։ Այս հարցը աչքաթողանելը կնշանակի փորձել հանգիստ քայլել ականապատ տարածքում։ Չի լինում նման բան, դա սակավամտություն է։ Իրական ընդդիմության առկայության պայմաններում, երբ հասարակության միստ վար զանգված դուրս կգա փողոց, այսօրվա խաժամուժը ինքն իրեն կոչչանա, երկրից կվերանա մի չարորակ ուռուցք։ Եվ իշխանությունները ամենևին չպետք է վախենան այս ամենից։ Ընդհակառակը պետք է ուրախ լինեն երկրի առողջ քաղաքական մթնոլորտի համար։ Տիգրան Սիմոնյան։ Խորապես համոզված եմ, որ վարչապետի Վասուլիսի հասցեատերերը ոչ այնքան ներքին, որքան արտաքին լսարանն է։ Ոչ ոք չի կարող պատկերացնել, թե ինչպիսի մարտահրավերների առջև է կանգնած Հայաստանը, եւ այս իրավիճակում բնականորեն երկրի ղեկավարը ընտրել է իր ուղերձը, ուղերձները տեղ հասցնելու այս ձևաչափը։ Երկրի առջև ծառացած խնդիրները համազգային գիտակցում եւ ընկալում են պահանջում։ Չորրորդ իշխանությունը պետք է պատասխանատվության իր բաժինը գիտակցի, ոչ պակաս քաղաքական միջավայրի մյուս սուբյեկտներից։ Նրանցից շատերը, մեծ մասը, հենց այդպես էլ շարունակում են իրենց գործնայությունը։ Ցանկության դեպքում վարչապետը կարող է հարցազրույց տալ ընտրված լրատվամիջոցների ներկայացուցիչներին, հանրայինին, բայց հաշվի առնելով մի շարք իրողությունները, ընտրվել են հենց այս ձևաչափը։ Ասուլիսի ձևաչափը փոխելու պահանջ ներկայացրած մի շարք լրատվամիջոցներ ուղիղ եթերում շոու են տենչում։
Հավատացեք, դրա ժամանակը չէ։ Վարչապետի աշխատակազմին հորդորում են պատրաստվել վարչապետի վաղվա ասուլիսին, նախապես ծրագրված ձևաչափով։ Արման Բաբաջանյան։ Ասում են, Ալիևը ծաղրանքով ու արհամարանքով է խոսում հայերի մասին, եւ դա մի հոգու պատճառով։ Հիմա դուք լուրջ եք ասում ձեր ասածը, մի հոգու։ Դուք խոսում եք զուտ խոսելու համար, թե փորձում եք միտք ու իմաստավոր զրից անել, եւ ուզում եք, որ ես էլ հավատամ։ Կհավատայի ապեր, իմ արև կհավատայի։ Կհավատայի, եթե չտեսնեի 94-ի հրադադարից հետո ազատագրված հողերը փոխանակ միջազգայնորեն ամրագրելուն Եվրոպաներում կեղծ բոզախաղերը, եթե ապրած չլինեի երկիր ծախած ու բանակ թալանած ռեժիմի օրոք։ Կհավատայի, եթե պատերազմի օրերին չլինեին կլանի թալան ու իշխանության վերադարձին սատարող դավաճան գեներալների եւ սպայակույտի կեղծ ռազմավարություն ու դիտավորյալ սխալ հրամանները, խոճապ տարածողների մասին եթե չիմանայի, եթե չիմանայի զենքի պահեստեն ու տեխնիկան առանց ոչնչացնելու նահանջածների մասին, ավտոմատն ու բրոնի ժիլետը շպրտած տուն փախնող արյուզների մասին, չակերտավոր, եթե չիմանայի դոշակների արանքը թաքնված Երևան փախազների մասին, բարերում մտահոգ արցունքնաչքերին կրվողների կենացը հոտնկայս խմող պատրիոտների մասին, զենքը վայր դնող ձերքերը վերտնկած հանձնված հերոսների մասին, չակերտավոր, վախի ստակները կեղտոտած կեղծ կովիդի թուղթանող, գլուխներից մամաների ու կանանց գարշահոտը բուրող, երկրի անվտանգության համար ջատագովների մասին։ Կհավատայի, եթե 100-200 դոլարով կամի ֆլակոն տրայնո ադիկալոնով հայրենիք ծախած էկուվորց պորնոգորթիների մասին չիմանայի։ Կհավատայի, եթե հայրենիքի համար կռվելը անիմաստ զոհվել համարող խմորից թզբեխներին չճանաչեի։ Եթե պատերազմի ամենաթունդ պահին ժամկետանց քավթար շանկող կհավաքված ճակատից գեներալների Երևան կանչող հեղաշրջման փորձ անող անողնաշարների մասին չիմանայի։ Կհավատայի, եթե հրադադարի ստորագրելուց ընդամենը ռոպեներ անց ազգային ժողով ներխուժած հազարավոր խուժանին տեսած չլինեի, այն դեպքում, երբ կեղծավոր աչքարիկը լալահաչար բողոքվում էր կրվողների սակավությունից։ Կհավատայի, եթե փողոցներում կեղծ օրակարգով վախ Արցախս հեկեկացող հայրենիք փրկողների չստացված կոմեդիան չտեսնեի, եթե Ալիևի բլթոսները ֆակտ համարող ու փոխարենը իր երկրի իշխանություններին սուտ համարող տգետներին չտեսնեի, քոր աչքս եթե չտեսներ ԵԽԽՎ-ում թուրք ազերների հետ սինխրոն հայանապաստ բանաձևին դեմ քվեարկած բոզին, կհավատայի տղեկ, եթե այսքան շատ եթեները չլինեին։ Ու դուք ուզում եք այսքանից հետո մեր մասին արհամարանքով չխոսեն, ակնածանքով ու հարգանքով խոսեն, ուզում եք խախոլի նման հիացմունքով խոսեն, Մոնթեի, Կոմանդոսի, Կյաժի նման սարսափած հիշողություններով խոսեն, էլի կասեք մի հոգու պատճառով։ Այո, ընդամենը մի հոգու, եթե այդ մի հոգին վերը նշած ես, հատիկ-հատիկ վերցրած, հոգնեցնում եք ձեր թերարժեքությամբ։ Խոնարում ես Արցախյան ազատամարտի բոլոր անմահներին։ Կռված տղեկ, զինվոր թե կամավոր, ղուրբան ձեր բիլակին, առողջ եղեք, արև ձեզի, ավակ Պապոյան։